Շնորհակալություն։ Երևի թե ես հարցս տայի մի քիչ հետո, բայց բոլոր դեպքերում, քանի որ հնարավորություն եղավ, օգտվեմ առիթից։ Երկու այսպես առաջարկության նման բան, եթե հարմար կգտնեք, քննարկեք կառավարության ինստիտուտ կամ որտեղ հարմար կգտնեք։ Մեկը, արդյոք նպատակահարմար չի, որպեսզի արգելվի տնից դուրս գալ մեր մեծահասակ հայրենակիցներին ընդհանրապես և քրոնիկական հիվանդություն ունեցող մեր հայրենակիցներին և բոլոր մյուս առուներով կյանքը մտնի բնական հունի մեջ։ Եվ երկրորդ հարցը, քանի որ շատ էր, լսում եք թե չէ, շատ չի լսվում, շարունակեն պարոն Միրզոյան։ Եվ մյուս հարցը, կարող է արդյոք նպատակահարմար լինել, ասենք մեծ քաղաքներում, Երևանում մի քանի տեղ կազմակերպել հասարակական սննդի կետեր այն մեր հայրենակիցների համար, ես հասկանում նաև դրա վտանգավորությունը, բայց բոլոր դեպքերում այն մեր հայրենակիցների համար, որոնք այսպես կոչված օրավազով ապրող են եղել և այսօր դժվարություն ունեն իրենց ընտանիքները կերակրելու հարցում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Աղազարյան։ Բնականաբար պարետատան մշտական ուշադրության կենտրոնում են ձեր կողմից բարձրացրած հարցերը, անպայման դրանց անդրադարձ կկատարվի, քայլեր արդեն իսկ ձեռնարկվում են ձեր նշած հարցերի կապակցության որոշումներ կայացնելու համար, որոշ որոշումներ արդեն կայացված են, բնականաբար կառավարության նոր որոշումը ենթադրվում այս օրենքի ընդունումից հետո, ոչ թե նոր որոշում, այլ կառավարության որոշման մեջ արտակարգ դրություն հայտարարելու մասին փոփոխություններ պետք է կատարվեն, որպեսզի մանրամասնեցվի ազատ տեղաշարժի սահմանափակման ավելի կոնկրետ տեսակները և հստակ կանոններ նախատեսվեն ազատ տեղաշարժի սահմանափակման համար։ Քննարկել ենք մեկուսացման, ինքնամեկուսացման հետ կապված հարաբերությունները ավելի կոնկրետացնելու հետ կապված խնդիրները, որպեսզի այս նախագծի ընդունումից հետո նաև էլեկտրոնային հավելվածների կիրառման միջոցով հնարավոր լինի դա ապահովելը, և բնականաբար գիտեք նաև, որ տարեցների համար հատուկ ժամեր են սահմանվել, որոնց ընթացքում տարեցները կարող են գնումներ կատարել, կազմակերպել, և որի ընթացքում մյուս քաղաքացիները ըստ էության չպետք է օգտվեն գնումներ կատարելու իրենց իրավունքից, որպեսզի ապահովի վերջիններիս անվտանգությունը։ Արձագանքեք, եթե էլի հարց լինի, պատասխանեմ։ Ունեք արձագանք, պարոն Աղազարյան, միացրեք։ Ուղղակի խնդրի նաև այդ հասարակական սննդի հետ կապված ձեր կարծիքը ավելի մանրամասն։ Այսինքն քաղաքում, Երևան քաղաքում, մեծ քաղաքներում նաև մյուս մի քանի տեղեր կազմակերպել հասարակական սննդի կետեր, որտեղ անվճար սնունդ բաժանվի տեղում այն ընտանիքներին, որտեղ կերակրողը մինչ այս պահը աշխատել է այսպես կոչված օրավարձի կարգավիճակում։ Նկատի ունենալով համաճարակի տարածման տեմպերը և դրա վտանգավորությունը, նման կենտրոնների ստեղծումը կարող է այս ոլորտում ավելի մեծ խնդիրներ առաջացնել, դրա համար կարծում եմ, որ պետք է ձեռնպա մնալ դրանից, իսկ եթե նման անհրաժեշտություն կառաջանա քաղաքացիների սննդով ապահովելու, կարծում եմ, որ դա պետք է արդեն ապահովի ավելի թիրախային, կոնկրետ տվյալ անձանց սննդի մատակարարմամբ, ոչ թե նման կենտրոնների ստեղծման և գործունեությամբ։